Խաղաղության խաչմերուկի ցանկի գոչումը գրնա արմատապես փոխել իրավիճակը դարաձաշրջանի մեջ, Փաշինյան. Ողջունենք Հայաստանի եւ Ադրբեջանի ցկտումը գնկելու խաղաղության համաձայնագիր, Թոկաև. Ղազախիստան պատրաստ է Հայաստանի արդահանման ձավալը հասցնելու 350 միլիոն դոլարի, Թոկաև. Կարմիր խաչի ներգայացուցիչները դեսակցած են Ադրբեջանի մեջ բահվող հայերուն հետ, նաև Լեռնային Ղարաբաղի նախկին ղեկավարներուն։ Անհայտան ձեր հրգիզածեն Ֆրեզնոյի հայկական քերեզմանադունը, Սողոմոն Տեհլիրյանի եւ Ուիլյամ Սարոյանի վերջին հանգրվանը։ Իսրայելի դեմ պատասխան գործողությունը ավարտված է, Իրանի արդակին գործնախարար։ Գուտիերեշկո ճրաձի արավելակույն զսպվածություն ցուցաբերել մերձավոր արևելքի մեջ։ Բայդեն ճուզեր մերձավոր արևելքի մեջ լարվածության հետագա սրում, Քիրբի։ Վրաստանի խորհրդարանի մեջ քնարկման ժամանակ ձեց կրդուկը սկսած է։ Հեղեղներեն դուժած է Ռուսաստանի 39 շրջան, ջուրի տակ է ավելի քան 12700 շենք։